Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ, ես Գեորգի Թումասյանն եմ, Թբիլիսիից, Վրաստանի հայ համայնքային հարթակի նախագահ եւ Վրաստանի քաղաքական հասարակական գործիչ։ Դուք գիտեք, հարգելի հայրենակիցներ, որ ես ակտիվորեն ներգրաված եմ Վրաստանի ներքաղաքական գործընթացում եւ միշտ ձեր այդ քննարկումներում, վերլուծություններում ասում եմ, որ մենք ոչ միայն վերլուծում ենք, այլ նաեւ գործում ենք։ Վերջի շրջանում, վերջի օրերի ընթացքում ես հնարավորություն չեմ ունեցել վերլուծություններ պատրաստել ձեր համար, հաշվի առնելով, որ դատական գործ են իմ դեմ բացել նոր, եւ ես ուզում եմ ձեզ տեղյակ պահեմ ոչ միայն իմ դեմ դատական գործի մասին, այլ նաեւ ընդհանուր ներքաղաքական իրավիճակի մասին։ Առաջի հերթին պետք է ասեմ, որ մեր մոտ իրավիճակը շարունակում է շատ ծանր մնալ եւ ել ավելի ծանրանալ։ Ասեմ առաջի հերթին կոնկրետ իմ դեմ դատական գործի մասին, գիտեք, որ ընդհանուր առումով ես ունեի 3 դատական գործ, որոնք վերաբերվում էին Ռուսթավելի շրջանում, ուրեմն փողոցի վրա խորհրդարանի առջև, ուրեմն փողոցը ճանապարհը փակելուն, որոնք միավորվել են երկուսը, ինչպես մեկ գործ էր միավորվել, մեկը առանձին։ Ընդհանուր առումով իհարկե մենք դատական համակարգ չունենք, Բիձինա Իվանիշվիլին է ենթարկվում ամբողջությամբ եւ երբ գործը սկսվում է, դու գիտես արդեն արդյունքը եւ գիտես, որ Իվանիշվիլին կայացնելու է այն որոշումը, այդ դատարանը, որը Իվանիշվիլին է պետք։ Ուստի գիտես, որ պարտվել ես նախորոք եւ հավանականություն 0 է, որ դու կարաս այդտեղ հաղթել։ Այդ երկու գործով ինձ տուգանեցին ճանապարհը փակելու հարցով եւ մեկը արդեն վճարել եմ 5000 լարի, իրանք ավելացրել են 500 լարից 5000 են դարձրել, $1800 են դարձրել $180-ից եւ շատերին է վերաբերվել դա։ Մյուսը պետքա վճարեմ նաեւ, մոտակա ժամանակահատվածում կգա այդ $1800 տուգանքը 5000 լարի, բայց հիմա նաեւ նոր գործ են հարուցել իմ դեմ եւ արդեն դրամա ժամանակ չունեի ձեզ անդրադառնալու, որովհետեւ արդեն գործը հարուցեցին, դատական նիստներ եղավ, որոշում կայացրեցին եւ տուգանքը եկավ։ Այսպես շատ շուտ։ Եվ պատկերացրեք ինչու համար Facebook-ում գրառման պատճառով։ Այո, առաջինն եմ Վրաստանում, առաջիններից, որովհետեւ պարզվում է այդ օրը նաեւ ուրիշներին են զանգել։ Իմ Facebook-յան էջի վրա, այստեղ YouTube-ում էլ կարող եք դիտել այդ ուրեմն վրացական բոլոր ԶԼՄ-ները ինձ հրավիրել էին խոսելու այդ գործի մասին եւ վրացերեն կա մի մասը հայերեն թարգմանություն էլ ունի CC կոչված կոճակի միջոցով դուք կարող եք նաեւ միացնել հայկական թարգմանությունը եւ կարդալ թե ինչ եմ ասում, բայց հիմա կասեմ շատ կարճ թե ընդհանուր ինչու մասին է։ Facebook-ում գրառման պատճառով է, որտեղ որ Վրաստանի խորհրդարանի անդամ Մարիամ Լաշխին կոչել եմ հայրենիքի դավաճան եւ նոր ձևի բոլշևիկ, նեոբոլշևիկ։ Ինչու եմ կոչել։ Որովհետեւ այդ օրը երկու երիտասարդ 19 տարեկան վրացի աղջիկ Թաթիա Ապրիամաշվիլին եւ Լիկա Լորդ Քիփանիձեն, որոնց ես ճանաչում եմ, եւ հիմա էլ լավ եմ ճանաչում դրանից հետո, բայց այդ փուլում էլ էի ճանաչում լավ, իրանց ձերբակալել էին եւ 12 օրով ուղարկել էին բանտ, որովհետեւ իրանք Մարիամ Լաշխին տեսել են քաղաքում եւ ասել են իրան, որ համարում են, որ ինքը ազգի դավաճան է եւ ուրիշ հայհոյանքել են նաեւ ասել եւ ուրիշ նկատի ունեմ ոչ անձնական հայոյանք, այլ որը ուղղված էր հենց իր ռուսամետ ռուսական քաղաքականություն վարելուն, ստրուկ են կոչել ռուսական եւ այլն մի խոսքով։ Հիմա ես ձերբակալմանը արձագանքեցի, որ ձերբակալումը 19 տարեկան աղջկա այդ ուրեմն Մարիամ Լաշխի դիմումի վրա այն դեպքում, երբ ինքը պետական եւ ազգային այս դեպքում շահերի դեմ է գործում եւ պետական դավաճան է եւ դա շատ փաստեր կա դրա իրականում, ես չեմ խորանում հիմա փաստերի մեջ, որովհետեւ դատարանում էլ չուզեցան լսել փաստերը։ Մարիամ Լաշկին չեկավ դատարան, միայն ոստիկան էր ուղարկել, որը Facebook-յան ոստիկաններ ունենք Վրաստանում փաստորեն։ Սա մի նոր զարգացում է։ Եվ
Մարիամ Լաշկին չխոսեց որևէ բանի մասին, չի եկել, ինչու է վիրավորանք պետության դավաճան, ես ասացի բարձրաձայն, որ դա իմ քաղաքական դրսևորումն է եւ ես չեմ պատկերացնում, որ պետք է ինձ սահմանափակեմ այդ գնահատականում, որ որևէ մեկին քաղաքական գործին կարող եմ համարել պետական դավաճան կամ բոլշևիզմի քաղաքականությունը վարող։ Խնդիրը ինչու՞մ է, իրանք մտցրել են նոր օրենսդրություն, այս օրենսդրությունը չկար, ըստ որի վիրավորել պետական պաշտոնյային կամ 4000 միջև 4000 լարի, 1500 լարից միջև 4000 լարի, 4000 լարին $1500 է անում մոտավորապես, տուգանք է կամ միջև 45 օր պատիժ։ Հիմա երբ ինձ զանգահարեցին եւ կանչեցին այդ դատի, անկեղծ ասած, առաջինը ինչ ես մտածեցի, որովհետեւ այդ երկու աղջկան ձերբակալել էին հենց այդ նույն կետով։ Ուղղակի այդ կետի ձերբակալման մասով, այլ ոչ թե տուգանելու մասով, երբ միայն ինձ զանգեցին, ես չգիտեի, որ ուրիշներին էլ են զանգել, ուրիշները իդեմս նշեմ քաղաքական եւ ԶԼՄ գործիչներ են։ Ես միակն եմ այդտեղ, ով ոչ ԶԼՄ, ոչ էլ քաղաքական նկատի ունեմ որևէ կուսակցության անդամ չեմ եղել, ավելի ինձ կարելի հասարակական գործիչ այս փուլում կոչել, չնայած նա որ քաղաքականության մեջ մասնակցում եմ, բայց ոչ քաղաքական ձևաչափով այս փուլում առնվազն։ Երբ առաջինը ինձ զանգեցին եւ ես չէի տեսել, որ ուրիշներին էլ են զանգել դրանից հետո, միանգամից կարելի ասել անկեղծ ասած պատրաստվել էի արդեն եւ համակերպվել էի այն կարծիքի հետ, որ ինչպես այդ երկու աղջկան բանտ ուղարկեցին, ինձ էլ կուղարկեն բանտ այդ գրառման համար, չի լինի ընդհանրապես զարմացած դրանով, որովհետև Վրաստանում բռնա պետությունը ձևավորվել ռուսական ամբողջությամբ, բայց փաստորեն հաշվի առնելով, որ անձամբ չեմ ասել եւ Facebook-ում եմ գրել, իսկ նա անձամբ էր, դա տարբերությունը, ըստ իրենց որոշեցին ինձ տուգանել եւ միանգամից տուգանեցին 4000 լարիով, դա մաքսիմալ տուգանքն է այս հոդվածով, եւ արդեն տուգանքը 3 ինձ բերեցին, որին 1 շաբաթ ունեմ ժամանակ վճարելու։ Հիմա հարցը ինչու՞մ է, հարգելի հայրենակիցներ, համակարգը հասկանում է, որ ուզում է մեզ վախեցնել։ Շատ բացահայտ եմ դա ասում եւ պարզ։ Տեսնում են, որ ինչ կարող են անել, կարող են տուգանել, կարող են ձերբակալել, կարող են սպանել։ Սպանելուն դեռ չենք ասել, այդ աստիճանին։ Կարող են տիտուշկաներ ուղարկել էին նախկինում տիտուշկաներ, որ հարցակվեն մեր վրա, այդ թվում իմ մոտ էին ուղարկել կոնկրետ իմ մոտ տուն, ուստի տիտուշկաների հարցնել պարզ է։ Facebook-ում ինչ որ անհասկանալի հոդվածներ գրել եւ այլն, դա էլ է պարզ նկատի ունեմ, բայց ընդհանուր գլխավոր ուղղությունը այս պահին ինչ որ իրանք ունեն, դա կամ տուգանելն է կամ ձերբակալելը։ Հաշվի առնելով, որ մենք չենք վախենում, պատրաստ ենք ամեն ինչի, որոշում են հիմա տուգանքներով այնպես ճնշել, որ համարում են, որ դա ավելի մեծ ճնշում նույնիսկ կարա լինի, իմ դեպքում ուրիշների դեպքում, քան թե ձերբակալելը։ Չգիտեմ, եթե համարում են, որ դա ճնշում է, թե եւ ինչպիսի ճնշում է, բայց ամեն դեպքում ես կարող եմ ասեմ, որ ես գիտակցում եմ այն պատմական կարևորությունը պայքարի, որը տեղի է ունենում, ես գիտակցում եմ սա երկար ժամանակ է, շատ երկար ժամանակ է, նույնիսկ կարելի ասել, երբ դեռ Վրաստանի երիտասարդության ներկայացուցիչ էի մակում 2017-18 թվականներին, այդ ժամանակ արդեն իմ համար շատ բան պարզ էր դառել եւ Հայաստանի հեղափոխությունից հետո նաեւ շատ բան պարզ դարավ Գավրիլովի այցից հետո Վրաստան 19 թվականին, որը տեղի ունեցավ հունիսի 20-ին վաղն այդեմս այդ օրը եւ ցույց ենք ունենալու խորհրդարանի առջեւ Ռուսաստանի կոմունիստական կուսակցության եւ ուղղափառ ասամբլեայի падգամավոր Գավրիլովն էր, որը եկել էր եւ Վրաստանի խորհրդարանի նախագահի ուրեմն տեղը, որտեղ որ նախագահն է նստած խորհրդարանի, այդտեղ էր նստել, զբաղեցրել եւ լուրջ ցույցեր, որի հետևանքով մեզ կրակել են եւ մարդկանց աչքեր են հանել, իրականում շատ ծանր իրավիճակ էր։ Եվ այս ամեն ինչը իրավիճակը ծանրության, ռուսական ազդեցության գիտակցել եմ դեռ այն ժամանակվանից 17, 18, 19 թվականներից շատ պարզ էր, երբ որ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը գալիս է հայ համայնքում իրան այստեղ գիրք են նվիրում ռուս եւ գրուզի,
ռուսները Վրաստանում, հայ համայնքի ներկայացուցիչները, այդ թվում դա էլ էր իմ համար շատ պարզ եւ չեմ զարմանում, որտեղ այսօր հայ համայնքի մեծ մասը չէ, բոլորը կարելի ասել, բոլորը նկատի ունեմ կառույցները նկատի ունեմ, ոչ թե հասարակությունը Հայաստանի կողքն է եւ Վրաստանին է աջակցում եւ ինձ է նաեւ աջակցում, բոլոր ասելով նկատի ունեմ բոլոր կառույցները, որոնք գոյություն ունեն, բայց դրա մասին հիմա չխորանամ։ Վերադառնալով հարցին, պետք է ասեմ, որ իրանք հիմա ընտրել են ճնշումների միջոցը եւ ես գիտակցելով սա, գիտակցելով պատմական կարևորությունը Վրաստանի եւ Հայաստանի միասնական ճանապարհը եւ պետք է ընդգծեմ, որ սա գիտակցում եմ իմ հայրիկի շնորհիվ, որը անչափ մեծ ներդրում է ունեցել իմ զարգացման մեջ եւ ցավոք ինքը էլ իմ հետ չէ, անցյալ տարի մահացել է, բայց իր ներդրումը ոչ միայն իմ մեջ, այլ մեր ազգի փրկման այս մեր ընդհանուր առաքելության եւ գործի մեջ շատ մեծ է, ուստի այն ինչով ես հիմա զբաղվում եմ, ես հասկանում եմ սրա պատմական կարևորությունը, ես շարունակում եմ այն ընդհանուր գործը, որը հայրս եւ ես ծավալել ենք եւ շարունակում ենք միասին ծավալել, որովհետեւ սրա պատմական կարևորությունը շատ մեծ է։ Ես համոզված եմ, ես գիտեմ, տեսնում եմ մեկնաբանություններում դուք շատ լավ հասկանում եք կարևորությունը Վրաստանի հայ համայնքի, Վրաստանի հայության համար, Հայաստանի համար, իհարկե Վրաստանի ժողովրդի համար, ուղղակի դուք լինելով Սփյուռքում կամ Հայաստանում, այդքան էլ լավ չեք ճանաչում Վրաստանի ժողովրդին, բայց իմ համար առաջինը իհարկե սա Վրաստանի ժողովրդի, վրաց ժողովրդի համար պայքար է, որի մաս ենք մենք նաև Վրաստանի հայերս, վիրը հայերս։ Շատ բարդ, կարևոր ճանապարհ է, կամ երկուսով միասին ենք փրկվում, կամ չենք փրկվում։ Երկու սցենարն էլ իրական են, երկուսով միասին։ Ես գիտակցում եմ բոլոր այն սպառնալիքները, որոնք կան եւ գիտակցաբար գնում եմ այս ճանապարհով։ Ամեն դեպքում ուզում եմ ասեմ, որ ձեր աջակցության խոսքերը իմ համար կարևոր են, որովհետեւ ես տեսնում եմ մարդկանց, ով հասկանում են եւ աջակցում են, շնորհակալ են։ Ինձ չէ, բայց այն պատմական գործին, որը մենք ծավալում ենք, եւ ես տեսնում եմ, որ սա, գիտեք, երբ մարդիկ ընդգծում են կարևորությունը, դու էլ ավելի ես հասկանում այդ կարևորությունը։ Միևնույն ժամանակ ես պետք է ասեմ, որ մենք այստեղ ունենք մի փոքր հզորություն, որովհետեւ հաշվի առնելով, որ համակարգը փորձում է հիմա իմ դեմ գործել եւ ֆինանսական առումով ազդել, ամեն դեպքում ասելու եմ, որ դա չի աշխատելու եւ ինչ էլ լինի, ոնց էլ լինի, կարողանալու եմ հաղթահարել։ Ես դա ասեմ։ Բայց ես համարում եմ, եւ դա պետք է նաեւ ձեր հետ կիսվեմ, որ սրանում մենք կարող ենք նաեւ ունենալ համատեղ ներդրում, որովհետեւ սա այն ոլորտն է, որտեղ որ ուրիշ հարցերում դուք ինձ շատ տեղերում չեք կարող օգնել ֆիզիկապես։ Բայց սա այն հարցն է, որը դուք ինձ չէ, ես ընդգծում եմ դա, որովհետև ես անձնական օգնության կարիք չունեմ։ Բայց եթե դուք ցանկություն ունեք ձեր ներդրումը ունենալ այս կարևոր գործում, տարբեր ձևով, ապա առաջինը, որը կարա լինի, դա հենց այդ տուգանքները, դա ուրեմն տուգանքներից ինձ ազատելու գործընթացն է։ Ամեն դեպքում էլի կրկնեմ, որ միևնույն է, ճանապարհ կգտնեմ, կլուծեմ այդ հարցերը, խնդիր չկա, բայց եթե դուք ուզում եք ներդրում ունենալ, ապա ամենահեշտ ներդրումը կարա լինի այդ տուգանքների, որոնք հիմա կան, այս փուլում 5000 լարի եւ 4000 լարի տուգանք է, ուրեմն դա 9000 լարի անում մոտավորապես 3300 կամ 3500 դոլար մոտավորապես տուգանքը, բայց ես սպասում եմ, որ կլինի էլ ավել եւ ավել, որովհետեւ իրանք գտել են ճանապարհ, ինչպես կարող են շատ մեծ ուրեմն խնդիրներ փորձել ըստ իրենց, իրանք են այդպես պատկերացում ստեղծել։ Ամեն դեպքում չեն կարողանա, շարունակելու ենք, հաղթելու ենք, ինչքան կարողանալու ենք, այդքան պայքարելու ենք, ես չեմ պատկերացնում, որ չնայած նրա, որ շատ այլընտրանք կա այս պայքարից եւ հնարավորություններ, որ
շատ հանգիստ եւ լավ ձևով զարգացնեմ իմ, չգիտեմ, կարիերան, ուսումը, արտասահմանում եւ այլն, դրանից շատ հնարավորություն այս փուլում նույնիսկ պատկերացնել չկար էլի, բայց ես պատկերացնում եմ, որ ամենաշատ այստեղ են պետք ազգիս, պետությանս, ասելով պետություն նկատի ունեմ Վրաստանը, ասելով ազգ նկատի ունեմ հայ ազգը, եւ սրանով մեր ճակատագիրը համընկնում է սիրուն ձևով։ Ասելու եմ ձեզ, ես դրա մասին բազում անգամ խոսել եմ, որ ես վրաց ազգի մաս եմ ինձ համարում եւ դա կարեւոր է, որովհետեւ ասեմ ձեզ, մենք մեկա հայ ազգը եւ վրաց ազգը իրար լավ չի ճանաչում։ Հավատացեք ինձ, միմյանց հանդեպ պատկերացումները սխալ են շատ դեպքերում, մեզանից մոտիկ որևէ մեկը չկա այս տարածաշրջանում։ Մենք ունենք միասնական ապագա, միասնական անցյալ, միասնական արժեքներ։ Եվ կարողանալու ենք դրան հասնել, ամեն ձևով պետք է ասեմ, որ Մեշչյանի խոսքերն ինձ տպավոր է, վաղուցուանից նորություն չի, երևի մի 10 տարի առաջվա, բայց մենք գիտենք քվյարկել մեր կյանքով նաև, քվյարկել իօգուտ հայ-վրացական եղբայրության, քվյարկել իօգուտ հայ-վրացական միասնական եվրոպական ճանապարհի եւ ճակատագրի, քվյարկել իօգուտ պետականության, խաղաղության, շատ բան է կախված Վրաստանից, Վրաստանի համար, Վրաստանի հայ քաղաքացիների համար եւ Հայաստանի համար։ Ուստի մի կողմից նաեւ գիտեք, ես շնորհակալ եմ նրա համար, որ ինձ տրվել է այսպիսի հնարավորություն, չգիտեմ ինչով կավարտվի այս պայքարը, դա նաև բարդություններից մեկն է, որովհետև երբ գիտես պայքարը ինչով է ավարտվում, կամ մեծ մասամբ գիտես գոնե, ուրիշ է քո մասնակցությունը։ Այստեղ անկեղծ ասած ես չգիտեմ։ Ամեն օր մտածում եմ նրա մասին, որ կարող է հաղթենք եւ ոնց հաղթենք, եւ նաև մտածում եմ նրա մասին, որ կարող ենք պարտվել։ Որովհետև իրոք բարդ է շատ իրավիճակը։ Այս փուլում նոր օրենքներ են մցրել ԶԼՄ-ների դեմ պայքարը, հիմա էլ ցույց է տեղի ունենում ԶԼՄ-ների աջակցության, այսօր ԶԼՄ-ներին փակել են ուզում ամբողջությամբ, բացի դրանից ուզում են քաղաքական առաջնորդներին բոլորին ձերբակալել, մի մասին իմ ընկերներին Նիկա Գվարամիային, Նիկա Մելիային, Զուրա Ջափարիձեին, Իրակլի Օքրուաշվիլիին արդեն ձերբակալել են, մնացածին են ուզում ձերբակալել, նոր օրենք են մցրել NGO-ների դեմ, FARA-ի դեմ, Foreign Agents օրենքի նման մի բան, բայց դա օրենք չէ, խեղկատակություն է, ըստ որի օտար գործակալ կարող մարդիկ հրճակվել օտար ֆինանսավորման պատճառով եւ այլն, եւ հաշվի առնելով դա պետք է ասվի, որ ճնշումները անձնական առումով նաև աճում են։ Փաստացի մենք գնում ենք նրա, որ շատ մոտ ապագայում կարող է Վրաստանում չմնա ԶԼՄ, ընդդիմադիր քաղաքական ուժ եւ հասարակական կազմակերպություններ եւ ակտիվիստներ։ Եվ կարող է մեզ բոլորին ձերբակալեն, այդ թվում Facebook պոստերի պատճառով։ Շատ պարզ։ Ուստի շատ բարդ իրավիճակ է եւ մի բան գիտեմ, որ մենք չգիտենք ինչով է սա ավարտվելու, ոնց է ավարտվելու, բայց գիտենք, որ պայքարելու ենք, ինչքան կկարողանանք։ Ինձ հարց են տալի, ասում են, արդյոք կկարողանաս այն ժամանակը ֆիքսել, երբ էլ պայքարը իմաստ չի ունենա։ Այդ հարցի վրա պատասխանը չունեմ անկեղծ ասած, որովհետեւ լինելով պայքարի մեջ շատ բարդ է հասկանալ պայքարը իմաստ ունի թե չէ, որովհետև կա ինչ որ վայրեր, իրավիճակներ, որտեղ որ դու միայն հավատում ես, էլ չես տեսնում էլ կոնկրետ ճանապարհը, որովհետև այս պահին ասեմ ձեզ, որ իրանք ունակ են ամեն ինչի, եւ կարող են մեզ բոլորի ձերբակալել եւ վերջ,
դրանով։ Այո, ժամանակ է անցնելու, պատժամիջոցներ են լինելու, ճնշումներ են Վրաստանի վրա լինելու եւ այլն, կարող է հնարավոր լինի ապագայում ազատել Վրաստանը որևէ ձև, բայց այս փուլում կարամ ասեմ, որ մենք պետք է լինենք պատրաստ ամեն սցենարի համար, այդ թվում ամենավատ սցենարների համար։ Կարող եմ ասեմ, որ ես պատրաստ եմ։ Իհարկե չեմ ուզում եմ լավ սցենարով, ճիշտ սցենարով գնանք, բայց չեմ պատկերացնում, որ ես կարող եմ այս պահին իմ անձնական սեփական բարեկեցությունը դնել այս պատմական ազգի համար, պետության համար, մեր բոլորիս համար այս պատմական շահի բարձր։ Դա փաստ է, ես այդպիսի արժեքներ եմ ժառանգել, ինչպես ասացի հայրիկիս կողմից, Սարգիս Թումասյանի, եւ այդ արժեքներով շարունակում եմ ապրել եւ գործել։ Ամփոփելով, սիրելի հայրենակիցներ, կշարունակեմ ձեզ տեղեկատվություն տրամադրել, ինչքան դա հնարավոր կլինի, վերլուծել միջազգային առումով նաև իրավիճակը, որը շատ մեծ կարևորություններ ունի, ինչպես Հայաստանում իրավիճակը, այդպես էլ Իրանում, ինչ վերաբերվում է աջակցության ցանկությանը, եթե այդպիսի ունեք, ապա կարող եք դա անել նկարագրությունում նշված միջոցների շնորհիվ, ամեն դեպքում նույնիսկ մեկնաբանությունները իմ համար բավարար աջակցություն են իրականում, եւ ես շնորհակալ եմ ձեզ շատ մեծ աջակցության համար, որը ես երկար ժամանակ է ձեր կողմից զգում եմ, տեսնում եմ, կարդում եմ եւ դա ինձ տալիս է նաեւ ներուժ նրա համար, որ շարունակեմ պայքարը։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք ցտեսություն։